Կիևի բնակիչ Նատաշան ասում է, որ իր 1 տարեկան որդի Սաշայի խնամքը զգալիորեն դժվարացել է բնակարանում տաք ջրամատակարարումը դադարեցնելուց հետո։ Տաք ջուրը, ջեռուցումը ու էլեկտրամատակարարումը կենսական անհրաժեշտություն ունեն մարդու համար։ Դրանց բացակայության դեպքում մարդ ինչպես կարող է գոյատևել, ասում է Նատաշան։ Կիևում խորհրդային ժամանակաշրջանում կառուցված բնակելի թաղամասերի ջեռուցումն ու տաք ջրամատակարարումը իրականացվում է կենտրոնական կաթսայատների միջոցով։ Ամեն ամառ այս համակարգը սովորաբար անջատում են 1 շաբաթով սպասարկման աշխատանքների իրականացման համար։ Երկրի իշխանությունները, սակայն, հայտնել են բնակչությանը, որ տաք ջրամատակարարումը չի վերականգնվի մինչև հոկտեմբեր, խնայելու համար բնական գազի պաշարները գալիք ձմեռվա համար։ Եղանակը Ուկրաինայում դեռևս տաք է, սակայն մի քանի ամսից վրա կհասնի ձմեռը, որի ընթացքում Ուկրաինան ստիպված կլինի գոյությունը պահպանել առանց Ռուսաստանից էժան գներով մատակարարվող գազի։ Ուկրաինայի պետական նավթոգազ ընկերության փոխնախագահ Օլեքսանդր Տոդիչուկն ասում է, որ երկրի բնակչությունը պետք է պատրաստվի դժվարին ժամանակների։ Ձմեռվա ընթացքում Ուկրաինային սպասում են դժվարին մարտահրավերներ։ Ստորգետնյա պայստարաններում մինչ այժմ կուտակվել է 15 միլիարդ խորանարդ մետր գազ, այսինքն սովորաբար պահանջվող քանակության 1/3-ը, ասում է նա։ Տոդիչուկը քարտեզի վրա ցույց է տալիս Ռուսաստանի կողմից Ղրիմի բռնակցումից հետո այնտեղ մնացած բնական գազի արդյունահանման հարթակները։ Էներգետիկական ճգնաժամի հետ դեմ առ դեմ կանգնած Ուկրաինան, որպես Ռուսաստանի հետ գազային պատերազմում նոր զենք, սկսել է օգտագործել էներգախնայողությունը։ Էներգիայի զարգացում, փրկիր Ուկրաինան խնայելով էներգիան կազմակերպությունը, տեսահոլովակների միջոցով հասարակության ուշադրությունը հրավիրում է էներգետիկական ռեսուրսների վատման վրա։ Կազմակերպության խոսնակ Պոլինա Բաշկինան ասում է, որ Ուկրաինայի բնակչությանը նախ եւ առաջ պետք է տեղեկացնել այն մասին, որ էներգախնայողությունը բարենպաստ է երկրի տնտեսության համար։ Դրա միջոցով հնարավոր կլինի նվազեցնել գազի գնի բարձրացման պատճառով ծախսերի ավելացմամբ առաջացող ցնցումները, ինչպես նաեւ որպես երկարաժամկետ նպատակ բարձրացնել Ուկրաինայի էներգետիկ անկախությունը, ասում է նա։ Բաշկինան պնդում է, որ երկարաժամկետ այս նպատակին հասնելը իրատեսական է։ Էներգախնայողության լուրջ միջոցները թույլ կտան խնայել էներգետիկ պաշարների 45-48%-ը, ինչը կազմում է բնական գազի 29 միլիարդ խորանարդ մետր։ Այս ցուցանիշը գերազանցում է Ռուսաստանից 2013 թվականին գնված գազի ծավալը, ասում են նա։ Ուկրաինայի հարևան Սլովակիան խոստացել է թույլ տալ ԵՄ-ից դեպի Ուկրաինա գազի հետ հոսքը, ինչը կենսական անհրաժեշտություն կունենա Կիևի համար ձմեռային ամիսներին։ Այս ընթացքում Ուկրաինայում էներգախնայողության արշավ անցկացնողները ասում են, որ երկրի քաղաքացիները պետք է զարկ տան էներգախնայողությանը Ռուսաստանից կախվածությունը նվազեցնելու համար։ Արմեն Հովանեսյան, Ամերիկայի Ձայն, Վաշինգտոնից։